Ձեր դիտարկումները Հայաստան դատաիրավական համակարգի և համակարգում փաստաբանների դերի և փաստաբանական համակարգի մասին ունենք այսօր կայացած փաստաբանական համակարգ Հայաստանում։ Թերևս այսօր արդեն այս պահի դրությամբ ինքս որպես իրավաբան դիտարկելով վերջին տարիներին փաստաբանական ինստիտուտի զարգացման միտումները, այսօր կարող եմ իրականում փաստել, որ փաստաբանական համակարգը որոշակիորեն կայացել է։ Մենք ունենք և մարմին, որը այսպես փաստաբանների խնդիրներով զբաղվում է և հետևողական է համայնքում ծագած տարաբնույթ խնդիրների լուծման կապակցությամբ։ Մենք ունենք նաև ուրեմն այսպես դպրոց, որը փաստաբանների այն անձին, ովքեր ցանկանում են դառնալ այսօր փաստաբաններ, կարողանան այնտեղ պատշաճ ուսուցում անցնել։ Բնականաբար այդ ուսուցման արդյունքում նաև մենք ունենք նաև մարմիններ, ովքեր հետևողական են փաստաբանների կողմից էթիկայի կանոնների խախտմանը եւ այլն։ Կարճ ասած, այսօր կարող ենք իրականում փաստել, որ փաստաբանական համայնքը եւ ընդհանրապես փաստաբանների պալատը որպես մարմին հատկապես վերջին շրջանում ակտիվորեն հաջողություններ է գրանցում։ Հասարակության շրջանում ժանարվում են կարծիքներ, որ կան փաստաբաններ, որոնք կոչվում են գրպանի փաստաբաններ, ովքեր սերտորեն համագործակցում են դատապահ մարմինների հետ, դատաիրավական դատախազների հետ եւ կարողանում են դատարաններում իրենց պաշտպանյալների գործերը առաջ տանել։ Այդպիսի խնդիր ձեր կողմից դիտարկվել է եւ արդյոք փաստաբանական համայնքը ինչ խնդիրներ ունի։ Ձեր կողմից բարձրացված խնդիրը բավական մտահոգիչ է եւ առաջին անգամ չէ, որ ես այդ խնդրի բարձրաձայնման մասին ականջալուր եմ լինում, թե լրագրողական համայնքի, թե Հայաստանի Հանրապետության քաղաքացիների եւ ինչու ոչ անգամ փաստաբանական համայնքի տարբեր ներկայացուցիչների կողմից։ Բացառել նման ինստիտուտի գոյությունը կամ նման երևույթի գոյությունը ինքնին ես չեմ կարող ինքս, որովհետեւ ուրեմն միշտ էլ բոլոր անցումային շրջանում եւ հատկապես զարգացող ինստիտուտների հետ կապված է լինում են բավական պրոբլեմատիկ իրավիճակներ, եւ այդ իրավիճակներից մեկն էլ հենց դատական համակարգի հետ համագործակցող փաստաբանների առկայությունն է։ Ես իմ փաստաբանական պալատոն գործունեություն ծավալող նաև աշխատող ընկերներից էլ եւ իրազեկ եմ եւ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներից, որ նման իրավիճակներ, ուրեմն նման իրավիճակների դեմ նրանք պայքար են մղում բոլոր հնարավոր մեթոդներով, ինչպես ընտրված են այն գործիքակազմը, որոնք փաստաբանական պալատը ունի, եւ կարծում եմ իրականում փաստաբանական պալատի կայացմանը եւ զարգացմանը զուգընթաց այս ինստիտուտը ժամանակի ընթացքում կվերանա, երբ որակյալ փաստաբանական ծառայությունը այսպես ասենք կգերադասվի այս կամ այն կերպ հարց լուծող որոշակիորեն փաստաբանի ինստիտուտի հետ, թեև պետք է նաև հաշվի առնել այդպիսի ինստիտուտի գոյության, թեև այսպես ասենք հակաէթիկական, հակաիրավական կողմով հանդերձ միևնույն ժամանակ օբյեկտիվ պատճառների առկայությունը, որտեղ յուրաքանչյուր քաղաքացի ձգտում է այդ պահին իր համար շահեկան լուծման, որևէ մեկի համար դա գաղտնիք չէ։ Որպես օրենսդիր մարմին ներկայացուցիչ ինչ է կարծում փաստաբանների մասին գործող օրենքը, արդյոք նպաստում է փաստաբանական գործունեության հետագա զարգացմանը Հայաստանում, եւ արդյոք չկան հաջողություն այդ օրենքում փոփոխություն եւ լրացումներ կատարելու։ Իմ խորին համոզմամբ առավել կարեւոր է տվյալ համայնքից եկող ազդակներին ուշադրություն դարձնելը, որովհետեւ իրենք փաստաբանները պիտի բարձրաձայնեն այն խնդիրների մասին, որոնք իրենք տեսնում են եւ որոնց լուծման համար իրենք քայլեր են ձեռնարկում։ Ես այս առումով տեղեկացված եմ, որ փաստաբանական պալատը լրջագույն այսպես փոփոխությունները որոշակիորեն նախաձեռնել բանության մասին Հայաստանի Հանրապետության օրենքում, որը իմ խորին համոզմամբ իհարկե բավարար հիմքեր տալիս է նորմալ գործունեություն ծավալելու համար, սակայն միշտ էլ լրամշակման կարիք այնտեղ կա եւ տարբեր ինստիտուտներ կարող են ավելի զարգացվել եւ լրամշակվել, սակայն գլոբալ խնդիրներից մեկը, որը օրենսդրական փոփոխությունների ուրեմն այսպես անհրաժեշտության մասին բարձրաձայնում են նաեւ փաստաբանական համայնքի ներկայացուցիչները, դա այն է, որ այստեղ փաստաբան, ովքեր կարող են հիմնադրել փաստաբանական գրաս սենյակներ, դրանք պետք է լինեն միայն փաստաբաններ, թե դա կարող են լինել նաև այլ անձինք, եւ արդյունքում փաստաբանը կստացվի մի իրավիճակ, երբ ի հակառակ միջազգային տարբեր ընդունված չափորոշիչների փաստաբանը ստիպված կլինի իր ստացած գումարը կիսել ոչ փաստաբան հանդիսացող անձի հետ։ Սա գլխավոր խնդիրներից մեկն է, որը փաստաբանական համայնքը բախվում է